մարդկանց, եթե թվում է այստեղ ինչ որ մեկը իր ճաշակով կամ իր նախասիրություններով որևիցե ծառ է ընտրում, որևիցե տեղ տնկելու համար, ոչ, կա մասնագիտական հիմնարկ, 1000 հոգուց բաղկացած, այնտեղ կա մի մեծ խումբ գիտնականների, որոնք հենց իրենք են ընտրում, հենց նայելով Երևան, դե բուսաբանական ինստիտուտ, որտեղ տասնամյակներ շարունակ աճեցվել են եւ փորձարկվել են ծառատեսակները, հա, գիտական բուսաբանական ինստիտուտի գիտական ղեկավարից, որը նաև ակադեմիայի թղթակից անդամ է, պարոն Ժիրայր Վարդանյանից լավ ով կարող է ասել, թե որ ծառատեսակներն են իրանք ավելի լավ դրսևորում իրենց Երևան քաղաքում։ Կամ անտառագետներից լավ ով կարող է ասել անտառը ինչ ծառերով հավաքենք։ Ճիշտ է, այսօր ստացել ենք մի պատկեր, ով իր այգում մի հատ, չգիտեմ, ծիրանի ծառ ունի, ինքը իրեն համարում է կանաչապատման մասնագետ, բայց հարգելիներս, կանաչապատումը, քաղաքային կանաչապատումը դա բավականին լուրջ գիտություն է եւ վստահեցնում եմ ձեզ, որ դրանք ամեն ինչ, ինչ որ արվում է, արվում է գիտնականների ցուցումներով։